ցանկացած մարդու ակնկալիքը եւ պայքարը արդարության համար է։ Կլինի իմ գործով, կլինի ուրիշի գործով, իմ վերջի, չասեմ գիտակից կյանքի, բայց վերջի ամենայն դեպս 10-15 տարին եղել է հրապարակային եւ դա եղել է, չասեմ պայքար, աշխատանք արդարության հաստատման համար։ Եվ բնականաբար իմ գործով էլ ես չեմ կարող այլ բան ակնկալել կամ այլ բան մտածել։ Ինքն միջև վերջին պահն էլ ակնկալում եմ անկախ դատավորի ցուցաբերած վարկագծից, ընդունած որոշումներից, ես հիմա հակառակ պնդում, որ ոչինչ էլ չեմ ակնկալում, ոչինչ էլ չեմ անում, չեմ անելու։ Ես դասական առումով եւ իմ պաշտպանական թիմը եւ ես անկախ այն ամբողջից, ինչի հիման վրա է այս ամբողջը սկսվել, ես շարունակում դասական առումով իրականացնել իմ պաշտպանությունը, ինչին դուք եւս ականատես եք լինում։ Ինչ կընթունի, ինչ կլինի, աշխարհը շուրջ չի գա, աշխարհը սրանով չի ավարտվի։ Ինչ ցանկացած, ամեն ինչ ունի երկրորդ խաղակեսը, եւ երկրորդ խաղակեսում շատ ու շատ բաներ կարող են փոխվել։ Եվ այս հարակ փոփոխվող աշխարհում էլ, հա, թող ոչ ոք չմտածի, որ կարող է ինչ-որ բան անել, այդպես այնպես էլ միջև կյանքի վերջ ոչ ոք չի իմանա, ոչինչ չլինի։ Սա էլ այդ դատախազությունը տվեք այդ հարցերի մավարտական ճառում, նաև նման մոտեցումը, նման փնդումը որոշել եմ չպիտակավորել, հիմա էլ եմ դժվարանում այդ բառը ասել, դրանք պոստմոդեռնիստական աբսուրդի ժանրից են։ Հուսով եմ ծանոթ եք այդ ժանրի հեղինակներին, նման փնդումը այդ ժանրից է եւ նման փնդման հեղինակներին կարելի է իրավունքի ոլորտում Նոբելյան մրցանակ տալ։ Այսքան Այս մասը ուղղակի ավելի այտենց շատ լուրջ չեմ կարողանում դրան վերաբերվել, այսինքն լուրջ չեմ կարողանում դրան պատասխանել, բայց իմ այսպես պաշտպանական ճառում ես նաև այդ մասին կանդրադառնամ իրավական հիմնավորումներին։